Մենք սպասում ենք նորությունների, դրա համար երբ որ նորությունները կլինեն, մենք ծնողական կազմով մեր խոսքը կասենք։ Չգիտեմ, շնորհակալական, թե ոչ շնորհակալական, բայց մենք հիմա սպասողական վիճակում ենք։ Այսօր դասադուլ է, մեր երեխաները ինքնակամ չեն եկել դպրոց, մենք հիմա ծնողներով շատ զուսպ սպասում ենք նորությունների։ Հələ որ այդքանը։ Ինչքան ժամանակ սպասել մոտավոր։ Չեմ կարող ասել, պաշտոնական լուրերի ենք սպասում, մեզանից չի կախված, դա կախված է արդեն պատկան մարմիններից, մեր շատ սիրելի։ Այստեղ ենք սպասում, այո, սպասում ենք, շփվում ենք, դպրոցի առօրյան ենք քննարկում, վերջի զանգեր ունենք, ավարտական հանդեսներ ունենք, դա ենք քննարկում հիմա, սպասում ենք ոնց ենք մեր Պուշկինի ծնունդը նշելու ամսի 6-ին, 06-ը 06-ին Պուշկինի ծնունդն է, նշելու ենք, կարծում եմ հələ որ այդքանը։ Եվ ինչքան տեղյակ եմ, մասամբ մեր պահանջը բավարարվել է։